Զանգեզուր TV եթերում լուրեր լրատվականի ժամն է, բարև ձեզ, տաղավարում աշխատում է Նարեկ Խաչատրյանը։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը անցկացրել է կառավարության հերթական նիստը։ Նախքան նիստի օրակարգային հարցերի քննարկումը, նա անդրադարձել է կառավարության առաջիկա քայլերին և տվել հանձնարարականներ։ Համոզված եմ, հետևել եք կառավարության ծրագրի խորհրդարանական քննարկումներին և տեղյակ եք, որ երեք ազգային ժողովը հավանություն տվեց կառավարության գործունեության հնգամյա ծրագրին և քննարկման արդյունքներով կարող եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընկալված է տնտեսական հեղափոխության մեր բանաձևը, մեր կոնցեպտը։ Իհարկե, կառավարությունը դեռ պետք է ընդունի գործունեության ծրագրից բխող միջոցառումների ցանկը, բայց ես ուզում եմ տարանջատել կառավարության ծրագրից բխող միջոցառումների ցանկը տնտեսական հեղափոխությունը խթանող միջոցառումների ցանկից, մասնավորապես ասաց վարչապետը և ներկայացրեց միջոցառումների 15 կետ, որոնց ուղղությամբ կառավարությունը պետք է առաջիկայում աշխատի տնտեսական հեղափոխությունն առաջ մղելու նպատակով։ Փաշինյանը հանձնարարեց հաշվառել բոլոր թափուր աշխատատեղերը և տալ ինֆորմացիա թվի հասցեի, աշխատավարձի մասին, գործարկել ՄՍ-ի և կենթանի գլխաքանակի արտահանման մեխանիզմներ և մի շարք այլ օրակարգային հարցեր։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Գերմանիայի Դաշնային Հանրապետություն աշխատանքային այցի շրջանակում այցելել է Հայդելբերգի համալսարան, որը Եվրոպայի հնագույն համալսարաններից մեկն է և աշխարհի Նոբելյան բազմաթիվ մրցանակակիրներ է տվել։ Նախագահը հանդիպել է Գերմանիայի հնագույն համալսարանի ղեկավարության, մասնավորապես ռեկտոր դոկտոր պրոֆեսոր Բերնարդ Այթելի հետ, ծանոթացել բուհի իրականացրած կրթական ծրագրերին, քննարկել հայաստանյան կրթական հաստատությունների հետ համագործակցության հնարավորությունները։ Համալսարանի գրադարանում ծանոթանալով այնտեղ պահվող միջնադարյան գրքերի, դրանց պահպանման աշխատանքների հետ, Արմեն Սարգսյանը ներկայացրել է Երևանի Մատենադարան հնագույն ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտի հարուստ գործունեությունն ու փորձը և ընդգծել, որ երկու կառույցները համատեղ կարևոր ծրագրեր կարող են իրականացնել։ Օրվա ավարտին Հայաստանի նախագահը ելույթ է ունեցել համալսարանի ուսանողների և դասախոսների առաջ։ Իր ելույթում նախագահ Սարգսյանը խոսել է ժամանակակից աշխարհի միտումների, նոր աշխարհում տեխնոլոգիական զարգացման, նորարարության կարևորության մասին։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները որևէ քաղաքական ուժի կողմից առաջին անգամ չվիճարկելը առավելագույն թափանցիկության ու վստահության բարձրացման արդյունք է համարում։ Մուկուչյանը նման տեսակետ հայտնեց ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում։ Նա նշեց, նախկինում անգամ սահմանադրական վիճարկման փուլում ոչ միշտ է, որ եղել է պատշաճ ապացուցողական բազա, և սահմանադրական կարգով ընտրական գործընթացի վիճարկումը Մուկուչյանը համարեց պարզապես ընդունված տրամադրության արտահայտ հայտման ձև, երբ ընտրական գործընթացը և նրա արդյունքները խնդիր չեն հարուցում քաղաքական ուժերի մոտ, նրանք ընդունում են այդ արդյունքները, դա հանգեցնում է սահմանադրական արդարադատության կարգով վիճարկումներ չունենալուն։ Դա իսկապես կարևոր մշակույթ է, որ ձևավորվեց այս ընտրությունների արդյունքում, նշեց Մուկուչյանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի կարծիքով արտահերթ խորհրդարանական ընտրություններն անցկացվել են ընտրական օրենսգրքի պահանջներին լիակատար համաձայն։ Անցնենք մարզային լուրերին։ Դպրոցականների առարկայական օլիմպիադայի տարածքային փուլը հատում է եզրագիծը։ Նախավերջին առարկան հայոց եկեղեցու պատմությունն էր, որից կապանում իրենց ուժերը ստուգեցին 51 աշակերտներ։ 9 առարկաներից անցկացվող օլիմպիադայի 7-ի արդյունքները արդեն հայտնի են։ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը իմի է բերել ցուցանիշները։ Ինչպիսին է աշակերտների առաջադիմությունը, արդյոք նախորդ տարիների համեմատ անցողիկ միավորների շեմը նվազել է։ Առաջին հայացքից թվում է, թե 0-ից 8 միավոր ստացող աշակերտների թիվը մեծ է, բայց ընդհանուր վերլուծությունը ցույց է տալիս, որ 8-ից 9-րդ դասարանի աշակերտների միավորներն են շատ ավելի ցածր, գրեթե բոլոր առարկաներից, որը կարծում եմ, որ կապված է նաև առաջին քայլերն է դա նրանց, երկրորդ, որ դեռ նոր են ներքաշվում կամ այսպես մասնակցում օլիմպիական երթին։ Վերլուծելով ցուցանիշները, վարչության պետն ասում է, ընդհանուր արդյունքների վրա իրենց բացասական ազդեցությունը ունեն որոշակի առարկաներ։ Հայոց պատմությունից և հայոց լեզվից աշակերտների գնահատականները մտահոգիչ են։ Օրինակ, մարզում հայոց լեզվից օլիմպիադային մասնակցելու հայտ էին ներկայացրել 360 աշակերտներ, 50-ը չեն ներկայացել, 20 առավելագույնից 16.65 հարյուրորդական միավոր է վաստակել 1 աշակերտ, 0 միավոր են ստացել 13-ը, 0-ից 8 միավոր 234-ը, այսինքն 75.5%-ը։ Երևի տարիների ընթացքում մենք նահանջ ենք ապրում։ Եթե համատում ենք երեխաներին, տեսնում ենք, որ ավելի ցածր արդյունք են ներկայացնում։ Բարձր արդյունք ունեցողներ բնականաբար լինում են, բայց եզակի են լինում։ Իսկ ընդհանուր մակարդակը կամաց-կամաց իջնում է։ Նոր աշակերտներ, որ մենք ընդունում ենք, տեսնում ենք, որ ավելի ցածր են, քան նախորդները, ու մի տեսակ ցավ ենք ապրում դրանից։ Աշակերտները օլիմպիադաների մասնակցության շարժ առիթների ու ակնկալիքների մասին իրենց պատկերացումները ունեն։
Олимпиаданները ինձ թվում մեզ համար նոր դուռ է դեպի մեր գիտելիքների ստուգման, դեպի հաջողությունների եւ հետագայում մեզ մեծ փորձ եւ օգնություն է ցույց տալու։ Նախ գիտելիքները ամրապնդում ենք եւ ապա ինչու պատիվ չէ, երբ որ գնաց հանրապետական օլիմպիադա եւ գրավես առաջին տեղ, ընդհանրապես մրցույթներում հաղթելը պատիվ է բերում եւ հետագայում շատ մեծ օգնություն է ցույց տալու սովորելու համալսարաններում։ Ավելի շատ բան եմ սովորում ամեն օլիմպիադայի մասնակցելուց։ Իմ ուժը փորձում եմ, ինչքան եմ իմանում այդ առարկան։ Ես մտածում եմ, որ կարող են իրենց գիտելիքները ցուցաբերել օլիմպիադաներում եւ շատ հաջողություններ կարող են գրանցել։ Ինչ ուզում են տա, բայց դե պատվո գինել այնց երեխաների ոգեշնչում։ Մաթեմատիկա, կենսաբանություն, քիմիա այս առարկաներից օլիմպիադաները առցանց են անցկացվում։ Քիմիայի ուսուցչուհի Ալիսա Հարությունյանի սաները ամեն տարի հասնում են հանրապետական փուլ։ Վստահեցնում է, աշակերտները հաճույքով են ներգրավում օլիմպիական մրցավազքում։ Իրական այդ դիպլոմները ոչ մի տեղ չեն անցնում, ոչ մի տեղ դրանց չեն տալիս արտոնություն, առավելություն։ Հիմա անընդհատ քննարկվում է, որ մի գուցե ինչ-որ արտոնություններ օլիմպիական աշակերտներին, բայց այնուամենայնիվ դա խելացի սովորող աշակերտի համար խթան է հանդիսանում գիտելիքը խորացնելու համար։ Գոհար Հաջաթյանի կարծիքով անհրաժեշտ է օլիմպիադաների անցկացման բովանդակությունը փոխել։ Մանրամասնում է, թեստային տարբերակը հատկապես հումանիտար առարկաների դեպքում իրեն չի արդարացնում։ Թեստային առաջադրանքով լիարժեք պատկերացում չես կազմում աշակերտի գիտելիքների մասին։ Իսկ երբ բովանդակային օրինակ լինեն հարցաշարեր, հարցերի տեսքով ժամանակաշրջանի հետ կապված, արդեն կերևա երեխայի պատկերացումները տվյալ առարկայի մասին, գիտի պատմական տվյալ ժամանակաշրջանի ճիշտ վերլուծություն, դեպքերի իրադարձությունների մասին ռեալ իրական պատկերացումներ եւ ամենակարևորը երեխաներին խրախուսվեն։ Հայկ Հակոբյանը նշում է, քիչ չեն դեպքեր, երբ դպրոցում առաջադիմության աչքի չընկնող երեխան օլիմպիադայում հաջողության է հասնում։ Համոզված է, որ չարժե խրախուսել աշակերտներին զուտ միայն նրա համար, որ մասնակցեն օլիմպիադային։ Եկեք չքննարկենք օլիմպիադան որպես խնձոր, որ այդ խնձորը նյութական բարիք հասնի երեխային։ Օլիմպիադան ինչ որ բան տալիս է, դա դրսևորում է, դա փորձություն է, առավել ևս այն առարկաների օլիմպիադաները, որոնց հարցաշարերը էականորեն տարբերում են, ասենք շտեմարանային քննական հարցաշարերից, դա մաթեմատիկան է, ֆիզիկան է, բնագիտական առարկաներն են։ Ինչևէ, իմի բերելով տվյալները, ամեն ինչ այդքան էլ վատ չէ, օրինակ գերմաներենից ունենք 20-միավոր ստացած աշակերտներ։ Մյուս առարկաներից, օրինակ ռուսաց լեզվից, նույնպես աշակերտները բարձր առաջադիմություն են ցուցաբերել։ Ոլորտի պատասխանատուները նշում են, անաչառությունը ապահովելու համար այս տարի կազմակերպական ու ստուգող հանձնաժողովներում ներգրավել են տարբեր մասնագետների, իսկ տարածքային փուլի թեստերը կազմել էին մարզից դուրս ապրող մանկավարժները։ Ըստ հայկական ավանդույթի Սուրբ Սարգսի տոնի նախորդող գիշերը բոլոր չամուսնացած երիտասարդները ուտում են աղի բլիթ, երազում իրենց ապագա կողակցին տեսնելու համար, ինչպես են պատրաստում տոնին կապանում և ինչ գիտեն դրա խորհրդի մասին, պարզել է Անի Գրիգորյանը։ Տիկին Լունյան երկար տարիներ է ինչ աղի բլիթներ է պատրաստում, ասում է, որ իրեն երջանիկ կին է համարում և փորձում է իր երջանկությունը փոխանցել երիտասարդներին։ Մեր նկարահանող խումբը ներկա էր պատրաստման գործընթացին։ Նոր կբաժանեք մի 7 մասի 25-30 գրամից, որ կարենան ուտեն, շատ աղիա լինում։ Ես հա միջոց տարիա պատրաստում ենք մենք աղի բլիթներ, հիմնականում դպրոցականներն է վերցնում, երեխանները շատ են գալիս ու վերցնում մեզանից, ու հաճույքով էլ տանում են։ Ըստ հայկական ժողովրդական ավանդույթի, Սուրբ Սարգսի տոնի նախորդող օրը երիտասարդների շրջանում ընդունված է աղի բլիթներ ուտել։ Ասվում է, որ այդ գիշեր երազում նրանք անպայման կտեսնեն իրենց ապագա կողակցին։ Հարցումների միջոցով փորձեցինք պարզել, թե ինչ գիտեն երիտասարդները տոնի խորհրդի մասին։ Երիտասարդ աղջիկները միշտ նախընտրում են Սուրբ Սարգսի տոնից առաջ ուտել աղի բլիթ, որպեսզի երազում իրենց ապագա ամուսնուն տեսնեն և ջուր տան նրան։ Դե ես էլ երևի կփորձեմ այսօր։ Աղի բլիթներ պետք է պատրաստի ամուսնացած և ընտանիքում իրեն երջանիկ համարող կինը։ Ասացված կա, որ ուտում ես, տեսնում ես քո ապագա ամուսնուն։ Ավանդություն է, որ եկել է շատ վաղուց,
այդպես շարժվում ենք ավանդույթներով։ Լսել եմ, որ պետք է այրիկին պատրաստի, բայց դա ես չեմ ընդունում, նաև կա ուրիշ հանգամանք, որ պետք է պատրաստի երջանիկին, ով սիրել է եւ սիրվել է։ Ամեն տարի ուտում ես, անգամ չեմ ուտում։ Լսել եմ, որ աղի բլիթը պետք է պատրաստի ամուսին մահացած կին։ Ճիշտ չեմ համարում, որ պիտի դժվախտ կինը աղի բլիթ պատրաստի։ Ինչքանով գիտեմ, օրիորդ աղջիկները չամուսնացած։ Իսկ նենց մանրամասն չգիտեմ, ճիշտ ասած։ Սուրբ Սարգսի երեկոյան պետք է տան դրան դիմաց ալյուր շախտալ, եւ եթե առավոտյան արթնանաս եւ ալյուրի վրա ձիու սմբակներ լինեն, ուրեմն ձեր տան միջով անցել է Սուրբ Սարգսը եւ երջանկություն ձեզ կուղեկցի ամբողջ կյանքի ընթացքում։ Շատ եմ փորձել, բայց երբեք չեմ հանդիպել։ Կարծացել եմ, որ պիտի պատրաստեն այրի կանայք, որովհետեւ որ իրանք կորցրել են իրանց երջանկությունը, պիտի փոխանցեն ընդհանրապես յուրաքանչյուրին։ Տեր Շիրակ Քահանա Խանոյանը ասում է, որ հայ իրականության մեջ կան հետաքրքիր բովանդակությամբ տոներ, որոնք ստիպում են անդրադառնալ պատմությանը եւ մեր ակունքներին։ Դրանցից մեկն էլ Սուրբ Սարգսի տոնն է։ Այստեղ կարևորը աղի բլիթ ուտելը չի, սա ժողովրդական սովորություն է, գեղեցիկ համեմված, գեղեցիկ կազմակերպված իր համոհոտի մեջ։ Կարևորը աղոթքն է, որ Սուրբ Սարգսի զորավարին բարեխոս դիտենք մեզ համար, կանչենք բարեխոսության, որ հովանավոր կերպով մեզ ուղեկից լինի, կարողանա մեզ ճիշտ ուղու վրա բերել, ճիշտ ցույց տալ մեր կյանքի կեսին, թե ով պիտի լինի։ Հայ երիտասարդների համար սպասված շատ գեղեցիկ օր է։ Մենք ունենք մեր սիրո տոնը, տոնենք մեր սիրո տոնը, ոչ թե ուրիշը դարձնենք մերը և մերը մոռացության մատնենք։ Սա շատ ուրախալի է ու գեղեցիկ, պահել մեր ազգային ավանդույթները, արժեքները, որով մեր սերունդը պիտի դաստիարակվի հայեցի կերպով։ Մեր զրույցը Տեր Շիրակ Քահանա Խանոյանը ավարտեց այսպես. «Սերը հաղթող է, անձնիշխան չէ, և թող որ Աստված օրհնի բոլորին Սուրբ Սարգսի բարեխոսությամբ»։ Միջազգային լրահոսից Սոչիում ավարտվել է Ռուսաստանի Դաշնության, Իրանի և Թուրքիայի նախագահների մասնակցությամբ Սիրիայի հարցով Եռակողմ գագաթնաժողովը։ Գագաթնաժողովի ժամանակ Վլադիմիր Պուտինը, Հասան Ռոհանին և Ռեջեփ Թայիպ Էրդողանը քննարկել են Սիրիայում կայուն խաղաղություն հաստատելու հետ կապված մի շարք այլ հարցեր։ Գագաթնաժողովը տեղի ունեցել Աստանայի գործընթացի շրջանակներում։ Գագաթնաժողովի արդյունքում հրապարակված փաստաթղթի համաձայն նախագահները միակարծիկ դիրքորոշում են հայտնել Սիրիայի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության ապահովման, ահաբեկչության դեմ պայքարի շարունակական իրականացման, սիրիական հարցի քաղաքական լուծման առնչությամբ։ Միջազգային այլ լուրեր տեսաշարով։ Իսպանիայի վարչապետ Պեդրո Սանչեսը հայտարարել է, որ երկրում ապրիլի 28-ին կանցկացվեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Հնդկաստանը Քաշմիրի ահաբեկչությունից հետո Պակիստանին կզրկի առևտրական արտոնություններից։ Ամերիկայի Միացյալ Նահանգները և Չինաստանը առևտրի շուրջ համաձայնության չեն հասել Պեկինի բանակցություններում։ Հայիթիի նախագահ Ժովենել Մոիզը հրաժարվել է պաշտոնաթող լինել բողոքի զանգվածային ակցիաների ֆոնին։ Դուբայի միջազգային օդանավակայանը դրոնի պատճառով ժամանակավորապես դադարեցրել է թռիչքները։ Թայլանդում վարչապետի թեկնածու են առաջադրել տրանսգենդերին։ Մարզաշխարհի լուրերից ծանրամարտի Հայաստանի տղամարդկանց առաջնության բոլոր հաղթողները հայտնի են։ Մրցումային վերջին օրը մրցում էին 109 կիլոգրամ և ավելի քաշայինները։ Հայաստանի չեմպիոն դարձավ Օլիմպիական խաղերի փոխ-չեմպիոն Գոր Մինասյանը երկամարտի 428 կիլոգրամ արդյունքով։ Երկրորդը Ռուբեն Ալեքսանյանն է երկամարտի 426 կիլոգրամ արդյունքով։ Իսկ եռյակի վերջում Օլիմպիական խաղերի փոխ-չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը երկամարտի 421 կիլոգրամ արդյունքով, ով իր քաշային կարգից բարձր քաշում էր հանդես գալիս։ Մարզական այլ լուրեր տեսաշարով։ Բարսելոնան երկարաձգել է համագործակցությունը գլխավոր մարզիչ Էռնեստո Վալվերդեի հետ։ Չելսին, Վալենսիան և Նապոլին հաղթեցին Եվրոպայի լիգայի փլեյոֆի առաջին խաղերում։ Բարսելոնայի նախագահը հայտարարել է, որ Նեյմարի վերադարձը հնարավոր չէ, քանի որ իրենք ընտրել են այլ ճանապարհ և առաջ կշարժվեն Դեմբելի ու Կոուտինյոյի հետ։ Եվ վերջում եղանակի մասին։ Փետրվարի 16-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ։ Փետրվարի 17-ից 18-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 5 աստիճանով։ Եղանակի մասին առավել մանրամասն թողարկման ավարտին։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Տաղավարում աշխատեց Նարեխ Խաչատրյանը։ Ցտեսություն։
Thank you.